Օրինակ մենք երրորդ հանրապետության պատմության մեջ ունեցել ենք հետևյալ պրոբլեմը։ Մի պահ ով ուզում բուհեր ընդունվում է, այդ պրոցեսը միջև մեջ շատ դեպքերում շարունակվում է։ Հա թվում է թե լավ է, ինչ պատա մարդիկ թող բուհ ընդունվեն։ Բայց հիմա հարց, այդ դիպլոմ ստացած մեր հայրենակիցները, որ ուզում են գնան իրենց այս մասնագիտությամբ գործի ընդունվեն, կարողանում են թե չէ։ Չեն կարողանում, որովհետև շատ դեպքերում պարզվում է, որ դիպլոմը բովանդակություն իրական մասնագիտական հմտությանը չի համապատասխանում։ Եվ սա մեր իրականում թվացել է, թե մենք մարդկանց օգուտ ենք տալիս, բայց մենք մարդկանց վնաս ենք տվել։ Որովհետև այսօր նաև մասնագիտական դիսբալանս է առաջացել։ Հիմա օրինակ Հայաստանում այսօր գիտեք ամենաշատ պահանջված մասնագետներ կան։ Զոդող օրինակ։ Հաստատ զոդողի պրոբլեմ կա։ Բայց այն մարդը, որ բարձրագույն կրթություն ա գնացել, դիպլոմ հաստացել, իր համար հոգեբանորեն էլ մասնագիտական առումով էլ դժվար է մեկ էլ ասենք 25-30 տարեկան նոր սկսելու ազ զոդող սովորել։ Մենք պետք է այդ կրթական համակարգը բաշխենք նենց, որ պետությունը պետք է, պետությունը բիզնես հետ պետք է պլանավորի, թե մեզ քանի զոդող ա պետք, քանի ինժիներ ա պետք, քանի բանվոր ա պետք, քանի խառատ ա պետք, քանի բան ա, փայտագործ ա պետք և այդպես շարունակ, որպեսզի մենք կարողանանք մարդկանց կյանքը կազմակերպել։ Որտեղ մարդը գիտելիք չունի, նկատի ունեմ, կամ պիտի ունենա ինֆորմացիա, թե 10 տարի հետո մեզ ինչ մասնագետներ են պետք լինելու։ Հիմա օրինակ 21-րդ դարի առանձնահատկությունն է, որ շատ մասնագիտություններ կան, որոնք իրանք գալիս է ժամանակը և այլևս պետք չեն գալիս այդ մասնագիտությունը։ Այսօր մեր երեխաները, մեր ծնողները պետք է ունենան ինֆորմացիա, թե 10 տարի հետո ինչ մասնագիտությունն է, որ այլևս գոյություն չի ունենալու։ Որտեղ կարող է մարդը 10 տարի ծախսել այդ մասնագիտությանը, այդ պարզվել այդ մասնագիտությունը ոչ մեկին պետք չի։ Եվ հետևաբար այս տնտեսությունը, ես այսօր առավոտ խոսեցի, անվտանգություն, կրթություն, տնտեսություն, սրանք պետության ըստ էության 3 հիմնական ողնաշարերն են, որոնց շուրջ մեր ամբողջ կյանքը պետք է կազմակերպվի։ Իհարկե տնտեսությունը, կրթությունն էլ է բազմաշերտ։ Ես խոսեցի նախակրթության, հանրակրթության դպրոցների բուհերի գիտության մասին, բայց մասնագիտական կրթության շերտն էլ է շատ կարևոր, և մեզ հաջորդ փուլում մենք պետք է մասնագիտական կրթության սեգմենտը ուժեղացնենք, որպեսզի մարդկանց ինչն է կրթական համակարգի ամենակարևոր խնդիրը, մարդուն տալ այնպիսի գիտելիք և հմտություն, որ երբ որ ինքը լքի, այսինքն ստանա այդ որակավորումը, ինքը իր հնարավորությունը ստանալ պատշաճ վճարվող աշխատավարձ, որ իր բարեկեցությունը կապահովի, այդ հնարավորությունները անգամներով բարձրացնել։ Սա չի նշանակում, որ բոլորը առանց բացառության ստանալու են, այդ որովհետև ինչքան էլ կրթական համակարգը, պետական համակարգը լավ գործի, մարդու անձնական հմտություններից, ընդունակություններից, ընդհանուր ցանկություններից շատ բան է կախված, բայց մենք պետք է մաքսիմալը անենք, որ մարդկանց կյանքը այս առումով կազմակերպենք։ Հետևաբար ես ինչ եմ կոչանում, ընդհանրապես այն, որ միջավայրը շատ վտանգավոր է Հայաստանի համար, այդ պետք չի շղթել, դա բոլորս գիտենք, ոչ մեկի համար գաղտնիք չի, նաև կարողանում է քարտեզին նայել, դա կիմանա, այդ միջավայրը վտանգավոր է եղել միշտ, բայց ես նկատի ունեմ այդ վտանգավոր միջավայրի մեջ մենք ոչ թե պետք է կծկվենք վախից և մտավախություններից, այլ պետք է գործենք, այո ճանապարհները պետք է բացվեն, այո միջանց կենտրոնաբանությամբ, որը մեզ վախեցնում է, պետք է չլինի, բայց ընդհակառակը մենք պետք է աշխատենք, որ օրինակ Իջևանով երկաթուղին բացվի և Իջևանով հնարավոր լինի դուրս գալ Ռուսաստանի Դաշնություն կամ որևէ այլ տեղ, մենք պետք է բան անենք, աշխատենք, որ մեղրիով երկաթուղին աշխատի, մենք պետք է խնդիր դնենք, որ երասկով երկաթուղին աշխատի, որ մենք հնարավորություն ունենանք և Իրանի Իսլամական Հանրապետություն գնալ և Ռուսաստանի Դաշնություն գնալ։ Այսինքն եթե մենք որակապես ուզում ենք փոխենք մեր կյանքը, այս ճանապարհով պետք է գնանք։ Մենք այո այսօր ունենք 21-րդ դարի նավթը, և դա պղինձն է, և այդ նավթը պետք է կարողանանք, այդ նավթից մաքսիմալ օգուտ ստանանք, իսկ պետք է աշխատել, պետք է աշխատել, իհարկե լրիվ փակվելով չի լինի այդ հարցը լուծել, արդյոք բացվելը ռիսկեր պարունակում է,
Իհարկե պարունակում է։ Արդյոք փակ մնալը ռիսկեր պարունակում է։ Իհարկե պարունակում է։ Արդյոք բացվելը մեր բոլոր պրոբլեմները լուծելու։ Ոչ, դրա հետ գալու են նոր պրոբլեմներ, որոնցով պետք է զբաղվել։ Բայց ես ձեզ մի բան ասեմ։ Եթե մենք մեր օրակարգում նոր հարցեր են առաջանում, դա ինչ որ մի կոմբինացիայում կարա, եթե ուրիշ բան ասեմ, եթե մեր օրակարգում նոր հարցեր, նոր թեմաներ չեն գալիս, այդ նշանակում է մենք անընդհատ նույն կետում կանգնած ենք։ Սա մի քիչ բան միտք է, վտանգավոր և վիճահարույց միտք է, բայց իրականությունը, եթե մեր օրակարգը անընդհատ մնում է նույնը, և նոր հարցերի հայտ չեն գալիս, դա նշանակում է, որ մենք նույն տեղում կանգնած ենք։ Իսկ երբ որ մենք նույն տեղում կանգնած ենք, դա ամենամեծ մարտահրավերն է։ Ամենամեծ մարտահրավերն է։ Դա նշանակում է, որ շուրջը բոլորը շարժվում են, իսկ մենք ուղղակի կանգնած ենք։ Եվ պետք չի վախենալ,